Ողջույն սիրելի հետևորդներ ջան, այսօր պատրաստելու ենք շարոց։ Ընկույզները ես նախորդ պատրաստել եմ, չորացրել եմ, արդեն մեր ընկույզները պատրաստ են, ասեմ, որ շարոց պատրաստում են խաղողի հյութով։ Ճիշտ տարբերակը դա է, շատ համեղ է ստացվում, բայց այսօր ես չեմ պատրաստելու այդ տարբերակով։ Ես ընտրել եմ մեկ այլ տարբերակ, ես կպատրաստեմ ընկույզի մուրաբայի հյութով։ Այն տարբերակով ովքեր չունեն խաղողի հյութ, ինչով կարող են պատրաստել տարբեր տեսակի մուրաբաների հյութով, բայց ասեմ, որ ամենահամեղը ստացվում է ընկույզի հյութով։ Ինչ է մեզ հարկավոր, նախ եւ առաջ, ինչպես ասացի, ընկույզները պատրաստ են, ես այսպիսի կախիչներ եմ ամրացրել, պատրաստեք կախիչներ, ինչից կցանկանաք, ինչ կա ձեր ձեռքի տակ, հարմար։ Ես ընկույզները նախորոք չորացրել եմ, շարել եմ, ինչու հարկավոր է ընկույզները լավ չոր լինի, որպեսզի հետագայում չնամշի ձեր շարոցները։ Շարոցները մենք հայերս պատրաստում ենք խաղողի հյութով, բայց տարբեր պետություններում պատրաստում են տարբեր տարբերակներով։ Ասեմ, որ շարոցը դա հայկական գրական անունն է, մենք սիրում ենք ասել սուջուխ։ Դե ինչ, անցնենք առաջ, ցույց տամ ինչպես ենք պատրաստելու, ընկույզները դնենք մի կողմ, վերցնենք կացան, ինչի մեջ որ հարկավոր է պատրաստել, ասեմ, որ ես վերցրել եմ, նախ ցույց տամ, կես կիլոգրամ ալյուր, կես կիլոգրամ շաքարավազ և մոտ 150 գրամ ընկույզի հյութ և, ինչպես ասացի, կես կիլոգրամին լցնում ենք լիտրուկես ջուր։ Չափաբաժնով ենք պատրաստելու, ես վերցրել եմ կես չափաբաժին, մեկ չափաբաժին պատրաստելու համար պետք է վերցնեք 1 կիլոգրամ շաքարավազ և 1 կիլոգրամ ալյուր։ Հարկավոր է ալյուրը մաղով անցկացնել։ Լացնում ենք շաքարավազը։ Հարկավոր է ալյուրն ու շաքարավազը լավ խառնել, որպեսզի գնդեր չառաջանան։ Պես տեսնում եք, արդեն խառնեցինք, վերջացրեցինք, հիմա ավելացնում ենք մեր մուրաբայի հյութը։ Ինչպես ասացի, 150 գրամ է։ Հարկավոր է մի փոքր խառնելուց հետո ավելացնել աստիճանաբար ջուրը։ Եվ քիչ խառնել, որպեսզի գնդեր չառաջանան։ Շատ լավ գույն է ստացվում, դա ընկույզի մուրաբայի հյութի գույնն է, որը շատ գեղեցիկ է, էփելուց հետո ավելի կմքանա գույնը և ավելի գեղեցիկ գույն կստացվի, այս զանգվածին ավելացնում ենք նաև 1 թեյիկ թալ դարչին, և կավելացնենք նաև մի քանի հատ մեխակ, եթե ունեք աղացած մեխակ, կարող եք ավելացնել 1 թեյիկ թալ, մի քանի հատ մեխակ։ Մեր զանգվածը արդեն պատրաստ է, դնում ենք գազօջախին և հասցնելու ենք եռման աստիճան, կթողնենք, որ 1-3 րոպե եռա,
այսինքն փթփթա, այնուհետև կանջատենք, շատ չենք թողնի, որպեսզի շատ չպնդանա։ Շատ պնդանալու դեպքում հետագայում մեր շարոցները կճակճկեն։ Արդեն դրել ենք մեր զանգվածը գազօջախի վրա, հարկավոր է աստիճանաբար խառնել, որպեսզի տակը չկպչի, մինչև պատրաստ լինելը։ Սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն իմ շփոթը պնդացել է, տեսեք որքան լավ է, եթե ընթացքում կտեսնեք, որ շատ է պնդանում, կարող եք մի փոքր եռացրած ջուր ավելացնել, որպեսզի փափուկ ստացվի ձեր շփոթը, այսպես գեղեցիկ, որպեսզի շողշողա, որպեսզի հետագայում ձեր շարոցները պինչ ստացվեն, նուրբ և թավշյալ լինեն։ Ինչպես տեսակ, ես գույն չավելացրեցի, թողեցի բնական իր գույնով, ընթացքում եռալու ընթացքում նաև դարչինը իր գույնը կտա և ավելի գեղեցիկ կստացվի գույնը, առանց որևիցե հավելումների։ Արդեն ուզում է եռալ, եռալուց հետո, փթփթալուց հետո կթողնենք ևս 2-3 րոպե, այնուհետև կանջատենք գազօջախը։ Ինչպես տեսնում եք, արդեն եռում է, սիրելիներս, ևս 3 րոպե և կանջատենք գազօջախը։ Ասեմ, որ չորանալու ընթացքում ավելի գույնը կմքանա և ավելի գեղեցիկ գույն կստացվի։ Սիրելիներս, ինչպես տեսնում եք, արդեն մեր շփոթը պատրաստ է, տեսեք որքան լավն է, որ հարկավոր է տակ-տակ մեր շարանները թաթախել շփոթի մեջ, որպեսզի կպչի։ Ահա սիրելիներս, տեսեք որքան լավ է ստացվել։ Այն մեկը կախեցի արդեն դրսում, աստիճանաբար թաթախում ենք մեր բոլոր շարանները։ Սիրելիներս, առաջին անգամ թաթախել վերջացնելուց հետո երկրորդ թաթախելու համար հարկավոր է դնել գազօջախին, որպեսզի տաքանա մի փոքր, եւ այդ ընթացքում պնդանում եմ մի փոքր կրկին եռացրած ջուր ենք ավելացնում։ Մի փոքր կավելացնենք, եւս մեկ եռ կտանք, այնուհետեւ կթաթախենք երկրորդ անգամ։ Թաթախում ենք երկրորդ անգամ։ Սիրելիներս, երկու անգամ թաթախելուց հետո մեր շարոցները վերցնում ենք սկուտեղը եւ ավելացած մեր շպոտը լցնում ենք սկուտեղի մեջ։ Կավելացնենք սկուտեղի մեջ։ Շպոտը բարակ տարածելուց հետո հարկավոր է վրան լցնել ընկույզ, կտրատած մանր։ Ասեմ, որ սա ավելի համեղ է ստացվում, չգիտեմ ինչու, բոլորը սա ավելի հաճույքով են ուտում։ Հարկավոր է մի փոքր տրորել, որպեսզի մեր ընկույզները ընկղմեն շպոտի մեջ։ Քանի որ աշուն է, մի փոքր սառն է, բարակ արեք, որպեսզի շուտ չորանա։ Դե ինձ սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ իմ պատրաստած շպոտը, եթե ձեզ դուր եկավ, ինչպես ասել եմ, կիսվեք ձեր ընկերների հետ,
փորձեք այս տարբերակը, շատ համեղ է ստացվում։ Այսօր էլ այսքանը, սիրելիներս, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։